Հայաստանը չի կատարում իր պարտավորությունները, փաստաբան Սեյդա Սաֆարյանը դիմել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի վճիռների կատարման վարչությանը։ Միջոցներ ձեռնարկելուն ալբանդյաններն ընդդեմ Հայաստանի որոշման կատարումը իրականացնելու համար։ Երևի վճռաբեկ դատան ինձ նաև ուզում է դա հուշի, որ տեսեք, որքան էլ Եվրոպական դատան դիմեցիք, մենք էլի մեր ներպետական դատարանում ոնց ուզում ենք, այդպես էլ լսում ենք։ Փաստաբանը գործը վերաբացելու համար հայց է ներկայացրել։ Գործը վարույթ ընդունվելուց 1 տարի հետո վճռաբեկ դատանը որոշում է կայացրել 15-ամյա Սյուզան Նասարքսյանի դաժանսպանության մեջ մեղավոր ճանաչված ալբանդյանների գործը կրկին քննելու համար, սակայն որոշմանը պաշտպանական կողմը սպասում է ամիսներ շարունակ։ Հունիսի 24-ին արձակված որոշումից հասկացանք նաև, որ գործն ուղարկվում է Ստորադաս դատարան Արաչիացյան դատարան նոր քննության, բայց պատկերացրեք, դեռ արդեն 4 ամիս է մենք անգամ որոշումը չենք ստացել, գործը դեռևս Գեղարքունիքի մարզի ընդհանուր Ավասյան դատարան չի գնացել։ 2015 թվականի մարտին կայացված որոշման մեջ Եվրադատարանը նշել էր, որ 62,000 եվրո պետք է վճարվի ալբանդյան ընտանիքին արդար դատաքննության իրավունքի խախտման և խոշտանգումների համար։ Ըստ փաստաբանի նախաքննության ընթացքում ինքնախոստովանական ցուցմունքները կորցվել են խոշտանգումների միջոցով։ Հետագայում դատանը ոչ միայն նրանց, այլ նաև ականատեսների ցուցմունքները հաշվի չի առել։ Չարված սպանությունը վերագրելով մարդուն և չարվածի համար 14 տարի նստելու պատճառով է, որ նրա արցունքները չեն դադարում։ Դուք հնարավոր չէ, որ ասենք գնալ ալբանդյանի մոտ ու բացատրել, որ 2 տարի շարունակ վճռաբեկ դատարանը մտածում է, թե ինչ անի։ Մարդու մոտ ասենք հասկանալի չի դա։ Հիշեցնենք, որ Բագրատ Նալբանդյանը դատապարտվել էր 9, իսկ Նայան Նալբանդյանը 14 տարվա ազատազրկման, իրենց դստեր ընկերու սպանության մեղադրանքով։ Բագրատ Նալբանդյանը ամբողջովին կրել է իր պատիժը, իսկ Նայան Նալբանդյանը դեռ 1 տարի կմնա անազատության մեջ։